Բարի լույս ուղիղ եթերում օրագից լրատվականն է տաղավարում աշխատում է Գայանե Ղանդիլյանը։ Մենք սկսում ենք արտակարգ ռեժիմով աշխատանքը լուսաբանելու Շիրակի մարզում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Այսօր Շիրակի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Սյունիքի, Վայոց ձորի մարզերի 375 համայնքներում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են։ Ավագան ընտրություններ են նշանակված նաև հանրապետության երկրորդ և երրորդ քաղաքներում՝ Գյումրիում և Վանաձորում։ Գյումրիում ընտրապայքարի մեջ է 10 կուսակցություն և 1 դաշինք, ընդհանուր 422 թեկնածուով։ Գյումրիում թիմընտրություններին մասնակցում են Ալիանս կուսակցությունը ավագանու 23 թեկնածուի ցուցակով, որը գլխավորում է Արմեն Բադալյանը։ Քաղաքացիական պայմանագիրը 17 թեկնածուով Արթուր Համբարձումյանի գլխավորությամբ, ԲՀԿ-ն 49 թեկնածուով Վարդևան Գրիգորյանի գլխավորությամբ, Գյումրեցու ոքին 16 թեկնածուով Արմեն Ներսիսյանի գլխավորությամբ, Գալան 24 թեկնածուով Վահան Խաչատրյանի գլխավորությամբ, Հոյդան 33 թեկնածուով Աշոտ Կուրղինյանի գլխավորությամբ, Հայկական վերածնունդը 90 թեկնածուով Ազգային ժողովի պատգամավոր Հովանես Մարգարյանի գլխավորությամբ, ՀԱԿ-ը 22 թեկնածուով Եպրաքսիա Մեխակյանի գլխավորությամբ, Գործարար կուսակցությունը 16 թեկնածուով Գեղամ Բաղդասարյանի գլխավորությամբ, Համախմբում կուսակցությունը 33 թեկնածուով Հովանես Ասոյանի գլխավորությամբ։ Ավագանու ամենաշատ 99 թեկնածուների առաջադրել Բալասանյան դաշինքը, որը գլխավորում է գործող քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Գյումրիում մեկնարկել է ընտրական օրը, սահմանված ժամին բոլոր ընտրատեղամասերի դռները բացվել են։ 34-44 ընտրական տեղամաս առաջին ընտրողը մտել է ուղիղ 8:03-ին, կատարել ընտրական իր պարտքը։ Հանձնաժողովի նախագահի վստահեցմամբ խնդիրներ չկան, սահմանված ժամին ներկա են եղել և հանձնաժողովականները, և վստահված անձինք, և ոստիկանները։ Հանձնվել է չհրկիզվող պահարանը, միմյանց բարին են ցանկացել և մեկնարկել ընտրական օրը։ 34-44 ընտրատեղամասն ունի 1691 ընտրող։ Գյումրու տիկնիկային թատրոնում տեղակայված 34-44 ընտրատեղամասի դռները ուղիղ ժամը 8-ին բացվել են բոլորի առջև, այստեղ ստեղծված են հավասար պայմաններ։ Խոսքս հիմնականում վերաբերում է հաշմանդամություն ունեցողներին, առավել հստակ հնաշարժողական խնդիրներ ունեցողներին։ Այս աստիճանները նրանք հաստատան վասայլակով բարձրանալ չեն կարողանա, սակայն ինչպես հանձնաժողովի նախագահն է վստահեցնում, ստեղծված է ամեն ինչ, որպեսզի օրենքի տարին համապատասխան յուրաքանչյուր գյումրեցի կարողանա իրացնել իր ընտրական իրավունքը։ Սայլակավորներին ըստ օրենքի ես կմոտենամ, կտեղեկացնեմ իրենց գործող կարգը, եթե հաշմանդամը համաձայն է, ապա ըստ մեր գործող կանոնակարգի կկատարենք բոլոր գործառույթները։ Որևէ անձ կարող է օգնել, բայց եթե ինքը սայլակով չի կարողանում մտնել ընտրատարածք, ուրեմն ես կմոտենամ, կվերցնեմ իր անձը հաստատող փաստաթուղթը, կգամ կկատարեմ բոլոր գործառույթները, բոլոր վստահված անձի կտեսնեն, կարող են ներկա լինել, կվերցնեմ քվեաթերթիկը, նորից կմոտենամ հաշմանդամին, իրավունք կընձեռնի իրեն կատարել իր ընտրությունը, և ըստ գործող կարգի նորից ես ինքս վստահված անձի հետ կամ որևէ ընտրող բնակիչի հետ կբերեն և կգցենք քվեաթուղթը, և ինքը բավարարված, որ կատարել է իր քվեն, կհեռանա։ Ընդունված կարգի համաձայն ժամը 8-ին բացված հայտարարվեցին Գյումրու բոլոր 82 ընտրական տեղամասերը։ Մուշ 2 թաղամասի թիվ 23 դպրոցում տեղակայված 34-15 ընտրատեղամասում ընտրությանը մասնակցելու իրավունք ունի 1502 ընտրող։ Առաջին ընտրողը տեղամաս է այցելել ժամը 8:05 րոպեին։ Ընտրության ընթացքում հետևող վստահված անձինք և դիտորդները դրական են գնահատել գործընթացի մեկնարկը և հույս հայտնել, որ մինչև ընտրական օրվա ավարտը այն կպահպանվի։ Ինչպես որ կարգնեք, ժամը 7:00-ին սկսեցինք նիստը, նախ առաջներտին վիճականության պարտականությունները պաշխվեցին, անհետև կնիկը պատեցինք, թանակը դրոշ մերցինք, խնդրը փակցված է, պաշխվեցին թերթիկները, ծրարները, ծուցակները և աշխատանքը համարեցինք սկսված։ Ժամը 00-ին հայտարարեցինք տեղամասը բացված։ Ես առանց իմանալու եկա և շփոթված եմ, որ առաջին եմ գա։ Ինչ ասեմ, ես շատ, ոնց ասեմ, շատ տրամադրված եկել եմ։ Կարևոր է։
կարևորում եմ, այո, շատ, շատ եմ կարևորում իմ ցայնը, իմ մասնակցությունը։ Գյումրու ավականու ընտրություններում առաջադրված տեխնացու չեմ, բայց քաչքի տակցելով իմ մասնակցության կարևորությունն այս ընտրություններում, եկել եմ ընտրելու իմ համայնքի ավականուն, այսպիսով դեր կանգնելով նաև իմ ընտրական իրավունքին։ Գյումրիում, ինչպես նշեցինք, ընտրությունների մեկնարկ կտրված է 34-39 ընտրատեղամասում առավոտյան ժամը 7-ին նախապատրաստական աշխատանքները սկսվել են։ Հանձնաժողովի անդամները ներկայացել են ժամանակին կատարել բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Ժամը 8-ին արդեն ընտրատեղամասը բացվել է ընտրողների համար։ Բացվելուց անմիջապես հետո ընտրատեղամասն ունեցել է առաջին ընտրողը։ Ընտրական օրը նոր է սկսվել, սակայն 34-39 և 34-38 ընտրատեղամասերում, ինչպես փաստել են նախագահները, ընտրողների մեծ ակտիվություն է նկատվում։ Մինչ այս մասին պատմող տեսանյութը կունենանք եթերում, ես հիշեցնեմ, որ օրագիծ լրատվական այսօր աշխատում է արտակարգ ռեժիմով։ Մենք ուղիղ եթերում կլինենք յուրաքանչյուր ժամը 1, հաջորդ թողարկմանը կարող եք հետևել 10:00-ին, որի ընթացքում ուղիղ կապով կկապվենք տարբեր տեղամասերում աշխատող և ընտրությունները լուսաբանող մեր գործընկերների հետ։ Կհանդիպենք։